Վիկա ջան, նայ, շատ հեշտ բան եմ ասում։ Մեծ նախագիծ ունենք, շատ մեծ արտադրություն պետք է անենք։ Այն պագրուզչիկը տեսնում ես, գնում ես պագրուզչիկն ես նստում, վերցնում ես 10-20 չափի խիճը ու տանում ես հոսքագծի մեջ ես լցնում։ Կարաս։ Հա, իհարկե, ես արդեն փորձ ունեմ։ Կանգնի, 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 չլցնես, չլցնես, սպասի։ Դա հիմա ինչ արեցի։ Ախր ասեցի, չէ, 10-20 ֆրակցիայից։ Իսկ դու ինչ էիր բերում, լցնեիր հոսքագծի մեջ։ Հա դե լավ, 10-20, 30, 40, մանր քար էլի սարքել եք պատմություն։ Յուրաքանչյուր նախագիծ իր առանձնահատկությունն ունի ու բետոնի համապատասխանության այդ առանձնահատկությանը սկսվում է ամենասկզբից, հումքի ճիշտ ընտրությունից։ Վիկա ջան, արի համաձայնի, որ էս քո տեղը չի։